My name is Հերուստը Show. Հոլանդական ձևաչափ մշակված նմանակելու տաղանդունեցողների համար։ Նախագիծը ծնունդերը փոփրկա Michael Jackson-ի մահից հետո։ Հոլանդական հերուստատեսությունը հետարարեց մրցույթ, որը կոչվում էր «Իմ անունն է Michael»։ Մրցույթի ընթացքը թելադրեց նոր նախագիծ։ Նախագիծ, որին այդուհետ կարող էին մասնակցել աշխարհը հռչակ մյուս աստղերի նմանակողները։ Հերուստը Show-ն փորձեց բացահայտել տվյալ երկրի լավագույն երիտասարդ և մեծահասակ նմանակողներին։ 2011 թվական Շոուն Հայաստանում է «Իմ անունն է» առաջին եթերաշրջան։ Լավագույն նմանակողները բացահայտվեցին Շենթի եթերում։ Առանց տարիքային ու ժանրային սահմանափակումների նմանակման նոր ձևաչափ հայ տաղանդի ու հայ հեռուստադիտողի համար։ Մեկնարկում է երկրորդ եթերաշրջանը։ Նախագծին մասնակցել ցանկացողների քանակը գերազանցեց բոլոր սպասելիքները։ Նոր մասնակիցներ, նոր անուններ, փնտերտուկների ու մրցակցության նոր շրջան։ «Իմ անունն է» Հերուստը Շոու, երկրորդ եթերաշրջան։ Կան նման, բայց ոչ նույնական ձայներ, նույնիսկ իմիտատորները վերարտադրում են ոչ թե ձայն, այլ մաները։ Պրոֆեսոր Ֆարմանի փորձարկումները ապացուցել են, որ ձայնը անճանաչելի կարող է լինել ընդամենը 3-ից 5 բառ արտաբերելիս։ Ասում են յուրաքանչյուր ոք ունի իր նմանակը 1 միլիարդից մեկը, այսինքն ինձ կամ քեզ մոլորակում կան նման 6 հոգի։ Հուսանք, որ այսօր գոնե մեկին մենք կգտնենք։ Գնացինք։ Տեսնենք, թե ովքեր են այս անգամ եկել «Իմ անունն է» հեռուստաշոու, տեսնում ենք տարբեր կերպարներ, բարև, մենք ծանոթ ենք իրար հետ անցյալ հեռուստաշոուից, դեռ նմանակում ես Սարա Բրայթմենին, բա հիմա էլի Սարա Բրայթմենին։ Իսկ հիմա նմանակում եմ Աննա Յետրեփկոյին։ Ես ձեզ միանգամից հիշեցի, որ դուք անցած տարի մասնակցել էիք, ճիշտ է։ Մեր նման ռոլն այդքան շատ երկեր չունի, այսինքն ունի, բայց մեզ այդքան ճանաչված, հա, ֆիլմերից մի քանի երկեր կա։ Որ երկն եք երգելու իդեպ։ «I wanna be loved by him»։ Ուզում եմ կարդալ, չեմ կարողանում ճիշտ ասած, ինչա գրած, ասեք «Mia»։ «Mia» Maglia։ Okay, իսկ ես այդ երգչու անունն է։ Չէ։ Հա, ինչ է նշանակում։ Երևի կարող խոսա, ճիշտ ասած, ես ճիշտ չգիտեմ, ուղղակի ես հիմա ինքս մասի իր ընտանիքի մասին ինչ-որ մի բան։ Հասկացա, իսկ ո՞ւմ ես դու նմանակում։ Քրիստինա Փերին։ Երիտասարդ հայտարքին ինչ-որ բան դրա կախված։ Ինչ ունենք այստեղ։ Ինչ գտել եմ։ Դա իմիջի հետ ինչ-որ կապ ունի, թե տան ինչ-որ գտել ես կախել։ Չէ, իհարկե, իմիջի հետ կապ ունի։ Իսկ հատկապես սա սա ինչա։ Ցեպա։ Սայլա ցեպ։ Հա, դե։ Հա, հա, դիզայնը այդպես։ Դա հասկանանք, ում ես նմանակելու։ LFV-ի մեջի ռեթվին։ Բարև ձեզ, ես կարծում եմ Սոնա Շահգեդյան, եթե չեմ սխալվում, կարողա Սոնայից էլ հենց վերցրել ես այս շալը։ Չէ, բայց շատ նման։ Հա, գիտեմ։ Ձեր անունը։ Մանե։ Սպասի, ես կարողեմ թե ում ես նմանակ Kelo Michael Jackson-ին։ Այո։ Ահա։ Ես չեմ սխալում, Justin Bieber-ը տղայա։ Այո։ Անցած անգամ էլ շատ էին եկել Justin Bieber-ներ, բայց աղջիկ։ Այդտենց լավն է ինքը, որ սերը դնում ենք մի կողմ եւ նմանակում ենք։ Ոչ, ես նրան չեմ երկրպագում, նրա երկրպագուին չեմ, բայց շատ են ասում, որ նման եմ։ Յամայկայից մարդ ունենք ժամանած։ Պատրաստ եք։ Պահո։ Անունը։ Հայկ։ Հայկ ջան, դու մի րոպե։ Պապան չգիտի, չէ՞, տանում չէ։ Չգիտի, համաձայնվել է։ Պապան համաձայնվել է։ Օհո։ Բրունո Մարս, դու եկել ես Մարսից։ Ոչ։ Ներկել ես քո դեմքը։ Այո։ Մուկ գույնով։ Իսկ իրականում դու սպիտակ, շատ սպիտակ տղես։ Ոչ։ Հեսա, հեսա կճշտենք։ Իրականում այնքան չի տարբերում իսկական գույնը գրիմից։ Շնորհակալություն, ես այստեղ տեսնում եմ Գրիշի, Գրիշա Աղախանյանի նմանակին, բարև ձեզ Գրիշա։ Դուք նմանակում եք Գրիշային։ Դուք էլ արավին։ Այո, այո, այո։ Ինչպես է քո անունը։ Մերի, բայց նմանակում եմ Լիդուշիկին։ Լիդուշիկին։ Այո։ Բարև։ Բարև։ Հիմա Լիդուշիկը քանի տարեկան է, իսկական Լիդուշիկը։ 13 տարեկան։ Իսկ դու քանի տարեկան ես։ 10։ Այսինքն դու ներկայացնում ես Լիդուշիկի մանկությունը։ Այո։ Հիշացնելու ես անցյալը Լիդուշիկին։ Այո։ Էլի եկական սերը ներկայացուցիչ, բայց նմանակում ես Սերժ Թանկյանին։ Երկում ես իրան նման, հա՞, տես, տես։ Այո։ Հələ կերկես մի փոքր։ Don't waste your time. Uncover us today when we decline from the covers of our mind. Մնում է մի հատ հարց ընդամենը Սերժ Թանկյանը, եթե տեսնի այս տեսանյութը դրանից հետո կշարունակի երգել թե ոչ։ Շնորհակալություն։
Մարդ, որ ով շատ նման է Հասմիկ Կարապետյանին, ես նույնիսկ մեկ-մեկ խառնում եմ, ասեմ Հաս ջան։ Հասմիկ, դու ծանոթ ես իսկական Հասմիկի հետ։ Ոչ, բայց ցանկություն ունեմ։ Ցանկություն, իսկ որտեղից ես դու։ Լիպեցկից։ Լիպեցկից հատուկ եկել ես, որպեսզի նմանակես Հասմիկ Կարապետյանին, ու Հասմիկ Կարապետյանը դրա մասին տեղյակ չի, եւ նա կտեսնի քեզ հեռուստատեսությամբ, եւ ինձ թվում է մի փոքր միկրոինֆարկտ կստանա Հասմիկ Կարապետյան, որտեղ նման Հասմիկ Կարապետյան, նման Հասմիկ Կարապետյան ես դեռ չէի տեսա, ինչ ես երկելու։ Ես գնում եմ Սիրելիս։ Մնում է ձայնը նման լինի եւ ես կխոնարհվեմ։ Ես հերրից նկատեցի Ալա Բարիսովն, այն որ ուզում է նաեւ վախկվել, բայց անիմաստ է ձեր անունը։ Ալա Պուգաչով ես ծիսում։ Հենց Ալա Պուգաչով, հո-հո-հո։ Պաստոն Ալայի երկրպակ ունեք։ Конечно. Как дела, Алла? Да ничего, живем пока. А Галкин где, дома что ли? На гастролях. На гастролях. А если ты угарку мы гастроля, то кель галисек майнем из масна к целу. Ну и какую песню собираетесь спеть? Господа. Господа. Дегнатинг, господа. Հեռուստաշոուի ձևաչափի համաձայն եզրափակիչ փուլում մասնակիցների հետ կաշխատեն պրոֆեսիոնալ մասնագետներ, իսկ մինչ այդ նրանք պետք է ժյուրիի անդամներին ներկայանան սեփական ուժերով։ Իմ անունն է երաժշտանմանակման ձևաչափ երկրորդ եթերաշրջան։ Ինչպես արդեն գիտեք, լսումների առաջին փուլում մասնակիցների նմանակման տաղանդը գնահատում է ժյուրին։ Սերգեյ Դանիելյան, թատրոնի և կինոյի դերասան։ Քանի որ դու ոչ մի ձև չես վերաբերվում ամուսնությունից առաջ սեռական հարաբերություններին, դրա համար ես քեզ ասեմ այո։ Իմ անունն է հեռուստաշոուի երկրորդ եթերաշրջանում փնտրում է երաժշտական լսողություն ունեցող նմանակողների։ Դու մի վարկյան մտար մի տոնի մեջ ու բացարձակ ենկոմ ես կոմ չգրած ես։ Դու փաստորեն դու կարծում ես դու պիտի ասես, հա՞։ Հնարավոր չի, որ բոլոր մասնակիցները բաղաձայն լինեն։ Din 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 la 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 we la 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 vol merkis am Մնան դեպս դուք չեք երգում, այն ինչ որ պիտի երգեիք։ Վիոլետ Գրիգորյան, գրող, հրապարակախոս։ Շատ կարևոր է, որ ուշադիր լսես, որովհետև կարևոր խորհուրդներ ենք տալիս քեզ հիմա։ Աշխարհի ամենալավ գործը երգելը չի, դա չմո գործը։ Ինչպես իր ստեղծագործություններում, այնպես էլ հեռուստաշոույում կարևորում է կրքի եւ զգացմունքի արկայությունը։ Պակաս էրոտիզմ կա, պետք է ավելի շեշտել դա, կարծում եմ։ Դու շատ հմայիչ ես, ուղղակի անմիջապես գրավեցիր, լավ գուբեր ունեք, սենտիմենտալ, զգայուն, զգացմունքային։ Վիոլետ հասկան։ Վիոլետ հասկացան։ Ես ես երեխուսախ երկրը ես եմ գրել։ Ավետ Բարսեղյան, հեռուստա ռադիո հաղորդավար։ Երկրորդ այոն, որ լսեք մեզ, կլսեք, եթե ինչեր ենք ասում ստեղ։ Բայց Սերգեյ Դանիելյանն ասվա… Ոչ, ասում Սերգեյ Դանիելյանը։ Մենք պայմանավորվում ենք։ Թեև հայ սուպերստար հինգում հեռուստադիտողն ու մասնակիցները իրենց համար Ավետ Բարսեղյանին բացահայտեցին որպես խստապահանջ և գերադրական աստիճաններով խոսել չցանկացող ժյուրիի անդամ, այս հեռուստաշոուն կբացահայտի ոչ միայն մասնակիցների նմանակման տաղանդը, այլև Ավետ Բարսեղյանի փխրուն սիրտը։ Ես քեզ խոստանում եմ, որ մյուս տարի, որ գգաս ինքդ, գգաս կասես, ես այնքան ուրախ եմ, որ այն ժամանակ ես եղավ հիմա։ Ես մարդ եմ, ես կյանքում իմ թաշկինակը ոչ մեկին չեմ տալի, գիտես, որ արցունքները մաքրի, ես աշխատանք եմ անում։ Աջանա։ Ասա բակա, ես դեռ կապացեմ, ասա, սաղից հետո կլնեմ դետեկտիվ ժանրի ամենալավ գրողը։ Իսկ դժգոհությունը դեռևս մեկն է։ Չի ոտ չի երևում այս ծրագրում։ Այսքան դիվեմ չար։ Բայ հլը դեր մոտ դիվիլ։ Բայ ուսակը շահեց Ավետը։
Անդրե, երկիչ, շատ է կարևորում լավ երկեցողությունը։ Ֆալշերը շատ էին եւ ինտոնացիոն, այսինքն ստույգ տոնայնություն գոյություն չուներ։ Լսումների փուլը նրա համար ամենասիրելին ու հետաքրքիրն է։ Դու ինչ ես կարաս ասես արդեն։ Ich möchte dich, Mama Jan. Andre. Չէ, ես չեմ կարող։ Ժյուրի անդամներն արդեն զբաղեցել են իրենց տեղերը եւ րոպեներ անց առաջին մասնակիցը կներկայանա նրանց դատին։ Մասնակիցների մտերիմների հետ ես նրանց կհետևեմ ետնաբեմից։ Գնացի։ Րոպեներ անց առաջին մասնակիցը կներկայանա ժյուրիի անդամներին։ Սպասասրահում խառնաշփոթ է։ Սաթենիկը մասնակցել է My Name Is-ի առաջին եթերաշրջանին եւ նմանակել է Barbara Streisand-ին։ Իսկ այսօր նմանակելու ես Մերլին Մոնրոին։ Իմ անունն է հեռուստաշոուի առաջին եթերաշրջանին հայտ ներկայացրած Սաթենիկ Սարգսյանը նմանակում էր Barbara Streisand-ին։ Թեև եզրափակիչ փուլում հաջողություններ չգրանցեց, սակայն հիշվեց եւ տպավորվեց։ Երկրորդ եթերաշրջանում առանց զենքերը վայր դնելու տեղավորվեց մեկ այլ մաշկի մեջ։ Քեզ ոնց հատում չեն ճանաչի ժուրի անդամները։ Ինձ արդեն չեն ճանաչում։ Մենակ ես ճանաչեցի։ Մենակ դուք։ Եվ գուցե Անդրեն էլ։ Երևի։ Իսկ ո՞րն է ավելի լավ քո մտածում այս քո կարծիքով, Մերլին Մոնրոյի նմանակելը, թե Բարբարա Սթրեյզենդի։ Տեսքով եւ թե Մերլին Մոնրոյի վեց զայնով եւ թե Բարբարա Սթրեյզենդի։ Ես ասում եմ, տեսքով միանշանակ Մերլին Մոնրոյի։ Հա, զայնով եմ նման Մերլին Մոնրոյին, բայց պետք է լիք աշխատել զայնի վրա, որպեսզի ստանալ Մերլին Մոնրոյի զայնը։ Մերլին Մոնրո, 50-ականների սեքս խորհրդանիշ, Հոլիվուդի հանելուկ։ Մերլին Մոնրո, անցյալ դարի ամենահայտնի կինը։ Կա քո կարծիքով նմանություն։ Հա, ինձ թվում է կա։ Մենակ են բուրուպիդում պու էլ պա։ Բուրուպիդում պու։ Wanna be loved by you alone. Արդյոք իմ անունն է Մերլին Մոնրո։ Ես քեզ հիշում եմ։ Ահա Վիոլետա հիշեց։ Գեշուկա։ Էդի մայա քո անունը Մերլին Մոնրո, իսկ նախկինում ես Barbara Streisand։ Դու գոնե տեսքով ավելի նման մեկին ես ընտրել, եւ հիմա տեսնենք քո ձայնը արդյոք նմանվում է թե չէ եւ կատարում է։ Հայտնելաց է Մերլին Մոնրոյին ավելի շատ նման է, չէ՞։ Ոգի սիրում Մերլին Մոնրո։ Համեցիր։ Կարևորը քամո էֆեկտն է։ Ալտերելի թերելի թերելի թա։ Pidum pidum. Tu tu tida. Tu. Et bolor et punen hishum natsat. I wanna be loved by you, just you. Nobody else but you. I wanna be loved by you alone. Pup pup pidum. I wanna be kissed by you, just you, nobody else but you. I wanna be kissed by you alone. I couldn't aspire to anything higher, into thinking desire to make you my own. Badum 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 pidam. I wanna be loved by you, just you, nobody else but you. I wanna be loved by you, but diggly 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 dum, boop boop be doo. Ձեր ինչո՞ւ մեկին նմանակում ես։ Թարապես չես երկու։ Չէ։ Չէ, պարում ես։ Դերասանություն ես անում։ Ոչ չի բան, ինչ ասեցի։ Չէ, չէ։ Դիզայներ։ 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 Այսինքն քրոջը զգեստները վաղամիսօր դու ես դիզայն անել, չէ՞։ Դե մենք արդեն 5 ծանոթներ ենք։ Ես չգիտեմ ձեզ ինչ դա բերում ես կոնկուրսի մեջ ամեն անգամ։ Ինչո՞ւ մեկին նման բերում։ Դու Սերգեյ։ Երևի թե շնորհակալություն։ Հա։ Դե չեմ ասի, որ ես ցնցված եմ քո կատարումից։ Շատ դժվար է ցնցել Սերգեյին, եթե նա ընդհանրապես ցնցում է, չգիտեմ կամ։ Ցնցումներ արդեն վաղուց չի եղել։
Նրան տարիքը չի, իմ տարիքը ասեմ, չի ներում ինձ, որ ես շատ ծնծվեմ, որ ճնշումա շաքարա, բան, տենց ասենք, մեծ մարդ եմ, այսօր կան վաղը չկամ, անցնենք առաջ։ Ես կարծում եմ, որ դու ավելի համապատասխան կերպար ընտրեցիր, միայն թե մի քիչ ինքդ քեզ զսպում ես կամ գուցե տարիքային առանձնահատկություն էլ պակաս էրոտիզմ կա, պետք է Մերլին Մոնրոյ դեպքում պետք է ավելի շեշտել դա, կարծում եմ, միայն թե այս եթե չուզենաս դա կլինի քոնտրություն։ Ես ասեմ, որ կոմպլեքսավորված էր իհարկե Մերլին Մոնրոն, զգացվում էր, որ ինչ-որ կոմպլեքսներ կար։ Համաձայն եք, ես էլ համաձայն չեմ, կոմպլեքսավորված չեմ, ազատ, անկաշկան։ Այդ կրքոտությունը չկար նրա, թեթևություն չզգացի ես։ Երեխա։ Մի տարիա բեմ չեմ դուրս եկել, դրա համար էլ ինձ թվում է։ Ա, երեխա է, ճիշտ է, երեխա է։ Իսկ ես ասում եի քամի զմուկ էրոտիզմ։ Ինչ քամի, պատուաները փակեք, թող ամեն ինչ փակ լինի։ Հետաքրքիր էր ամեն ինչ, կերպար ամենայնդեպս հետաքրքիր էր, բայց այդ գիրքը պակասում էր, իհարկե դա երևի իսկապես այդ տարիքն էր։ Շնորհակալություն, ես չեմ հայտնի ոչ մի կարծիք, միանգամից կասեմ այո ու թող գնա մնացյալը։ Ես էլ կասեմ այո։ Իսկ ես կասեմ… Ամեն նախ իսկովը սկսվող նախադասություն չի, որ հակադրվում է, ես կասեմ այո։ Դու կարող ես արդեն չխոսել։ Չխոսալ։ Գեական չեք, Սերգեյ։ Բոբո Սերգեյը մեր Ջիմիկի ասաց էլ, հե հե։ Հավեշում շուն հաճացել, ասեմ այո, կծրենք էլի, հա։ Մերսի։ Մենք բարիկը նվիրում ենք Սերգեյ Դանիլյանին։ Կլի Ջիմիկ Մերլին Մոնրոյի տեսքով։ Պատկերս ասի, ծո, մեկ էլ պուրուպի բուպ։ Հոլիվուդում մեզ մեզանից բարևն է։ Ես կես ենց հշորեմ, պուրուպի բուպ։ Ալլա Պուգաչովա, երգող դերասանուհի, որը տիրապետում է ձայնային տարբեր տեմբրերի, նրբին փոփ ճռվողյուն, մաքուր ռոք մեցո սոպրանո, դրամատիկական կավարեի ողբ և հառաչանք, Ալլա Պուգաչովա, ռուսական էստրադայի պրիմադոննա։Նրան նմանակել և նմանակում են շատերը, ինչպես կանայք, այնպես էլ տղամարդիկ։ Здрасте, меня зовут Алла Пугачева. Здрасте, Алла Борисовна. Какая живописная картина, господи. Как это рекониктикин Алла? Ոսպետի։ Չեն հարցնում, վիրավորվեց նա։ Վիրավորվեց նա։ Մեծ ես հարցնում եմ իրա տարիքը, և դա այն տարիքն է, որ դեռ ասում են, թույլ տվեք, ես գիտեմ էդ չէ։ Ալլայի։ Ոչ, Ալլայինը չեն ասում։ Իր, մասնակիցը, որ համարձակում է Ալլա ներկայացնել, քանի տարեկան է։ 21։ 21։ Կերպարից դուրս չես գալի, թե հայրեն չգիտես։ Я знаю։ Ինչի որոշեցիք, որ Ալլա Պուգաչովային մարմնավորեք։ Ой, не знаю, просто очень люблю. А սիրում եք իրեն։ Իսկ ինչ իմացաք, որ կարող եք։ Փորձել եք տանը, հուշել են։ Да я сец тоже. Много лет. Մանկուց Ալլա Պուգաչովա է։ Մանկուց ինքը իրան զգացել է Ալլա Պուգաչովա, սա թե։ Ներեք, որ ձեզ այսքան անտակ մեր մեծ հարգանքը ձեր տարիքին, ձեր արվեստին։ Ես ուզում եմ իմ սերը արտահայտել դեր ձեր արվեստ։ Խոնարհում է։ Կարող եք։ Прошу выслушать до конца. Хочу мне чего очень глупцы, глупцы. До конца говорится, где?
сегодня, но я слаба. Хотела бы я отвлечься за колом, но на душе тревога, в горле ком. Пустите мой корабль, господа. Хочу я одного, хочу плыть туда, где волны бесятся, и я в глазах тону. Хочу туда, где он, хочу скорей к нему. Shut up, shut up, shut up, shut to die. Shut up, shut up, shut up, shut up, shut up. Тарики Бароджана, время от раската грома, плещет дождь. Какая все же злая нынче ночь. Не хочется ни петь, ни развлекать. Простите, я не буду петь и танцевать. Пустите мой кораблик, господа. Хочу я одного, хочу плыть туда, где волны бесятся, и я в глазах тону. Хочу туда, где он, хочу скорее к нему. Шарап, шарап, туда. Шарап, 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 туда. Шарап, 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 туда. Что уставился? И че засманаю? Очки этот сырен лыц. Галкин? Անկախ շարապից, որը հնչեց մեր հասեն, միևնույնը պետք է հիմա ասենք, ինչ ենք մտածում քո մասին, քո Ալաբարի Սևնե Պուգաչովայի կերտած. Ձեր, ձեր տարիքար. Ձեր տարիքար. Դա ладно уж. Հիմա արդեն կարող ես էլ դեմ չլինել, կարող ես լսել պարզապես. Ավարտվեց այդ մի քանի րոպեն. Սերգեյ, հիմա կասի ինչ տպավորություններ ես ստացել. Ներեցեք դուք որ համարի կրծկալ եք հարկում. Բայ կրծկալ չկա։ Որ տարիքում։ Որ տարիքում։ Ես ասեմ դուք հիմա այնպես եկեցիք, ինչպես Ալան հիմա իսկապես երգում է արդեն, արդեն ինքը տենց է երգում։ Շնորհակալ դուք Конечно, я должна была петь «Женщина, которая поет», но там высокая ля, я уже не могу. Девушка, вас никто не спрашивал. А сэм, вот, короче, шаржунер, это напись «Лавэ стас» вам здесь, вот. Да, а сэм, вот, пес «Маснагет». Еще бы. Это пес? Да, еще бы. Ельпек, она напись, тэнс, акрасан, чем сире Пугачева, ин, вот, пес, ерчу, и бац, харгеле, мире, вот, пес, пес, чё, елевует русакан эстрада и меч. И мальцын с вас, чем, зэр. Կատարումից երևի թե այսքան այս ամենը մի քիչ ավելի նման է ուսանողական գարուն կամ այնպես ինչ-որ մի հատ կոնկուրսի, որտեղ դուս եկել ինչ-որ մի ուսանող եւ ուզեցել է Ալլա Բարիսովնային այսպես մի քիչ նմանակել, բայց լավ չի ստացվի իր մոտ, որովհետեւ ամենայն դեպս այդ ձայնային տվյալները, այդ փափկությունը ձայնի բան, ասենք, չունի։ Եվ գնահատելի էր այդ համարձակությունը, բայց ճիշտ է, մի քիչ ավելի ուսանողական ուրախ համարի տպավորություն էր թողնում, բայց անկախ այդ ամեն ինչից ես պետք է կարող եմ պատկերացնել, որ սա գուցե լինի ամենաուրախ համարներից մեկը, որ իսկապես հեռուստատողը նայի և ուրախանա, դա էլ պակաս գնահատական չի։ Ամեն դեպքում հետաքրքիր աշխատանք բավականին անգամ եղունգները, հա, որ նայում ենք, այդքան արածա, այսինքն աշխատանք հա տարված,
բավականին բարդ, դժվար, բայց ալայ կերպարը ստանալի ես կարծում եմ հեշտ է կերպարը, վիզուալ, այդ պարիկն է մեծ սանրվածքը, հագուստը, երկացի մեջ իհարկե Սերգեյը շատ ճիշտ նշեց, դա ալայի արդեն մարման կետին հասնող կատարում էր, ինչպես որ նա երևի թե այսօր կերկի, այսքանը դեռ Շնորհակալություն, եկեք վճիռներին ասենք։ Վճիռներին ասենք, ես կասեմ ոչ։ Չգիտեմ, այդ տարված աշխատանքի համար, գուլպաների համար, երկար եղունքների համար, կանգնել այդ բարձր կրունկների վրա, և ընդհանրապես Պուգաչովայի համար, չգիտեմ, ես լավ կասեմ այո։ Խնդրեմ։ Ոչ։ Ոչ։ Շնորհակալություն։ Try and read my lyrics off of this paper before I lay 'em. But you won't take this thing out these words before I say 'em. 'Cause ain't no way I'm gonna let you stop me from causing mayhem. Eminem-ը հայտնվել է Guinness-ի ռեկորդների գրքում որպես աշխարհի ամենավաճառվող հիփ-հոփ արտիստ. Իմ անունը հերուստաշոուի առաջին եթերաշրջանում հաղթող ճանաչվեց Eminem-ին նմանակող Հակոբ Բաբայանը. Seen an ass like that. The way you move it, you make my pee-pee go. Get on, join, join. Հավանաբար դա է պատճառը, որ հերուստաշոուի երկրորդ եթերաշրջանում Eminem-ին նմանակել ցանկացողները շատ են։ Բայց my name is Eminem. Վախեցանք, մի հատ դուրս եցի նոր մտի, այնպես ոնց կլինի ախեբալա։ Իմ անունն է Eminem։ Իմ անունն է Eminem։ Բայց ես իմ անունն է Eminem։ Ահա, ողջույն Eminem։ Տեսնեմ ես մի Eminem-ը ինչով գզարմացնի։ Գնացինք, սկսենք։ It's my life, my own words, I guess. Have you ever loved someone so much you given up for? Not just question, no, literally given up for. They your heart and you know you what they are for. And you will destroy anyone who would try to harm her. And to harbor with what happens when karma just right around and bites you and everything you stand for turns. What happens when you become the main source of a pain? Daddy, look what I made, dad's gotta go get your plane. Palms are sweaty, knees weak, arms are heavy. Days won't be to the sweater already. Mom's to get his nose, but I'm soft, he'll just calm, we're ready. Drop bombs, but he keeps from forgetting. He don't have any nonsense, don't bet his. You don't know how sick you make me, oh girl. You make me fucking sick. Nice coming, I'm a thinky. I puke, but just not. Ես խնդրեմ, որ մեր ռեժիսորը տույեր դնի, հետո ցուցադրման ժամանակ։ Ես դեմ տու չէ։ Չէ, լավ է, նորմալ է։ Բու կարա լինի։ Հետաքրքիր բան չնկատեցի այս մի ռոպեվա մեջ։ Eminem-ին չտեսա։ Eminem-ի հետ ոչ մի կապ չունես, դա անգամ իրանք են հասկանում, հասկանում ես։ Խոսում է ռեպի մասնագետ Թուփակ Սերգեյ Դանելյանը։ Դե ես ասել եմ, ես մարդիկ շատ հերո են երաշխուց։ Դու ես լուրջ մի ընդունի իրանց ասածը։ Ոչ։ Բայ լացի, ահա։ Ինչի՞ համար ես լացու։ Դաժան։ Ոչ։ Չէ, ես քեզ կասեմ ոչ։ Ես քեզ ասում եմ այո, դու անցնում ես։ Ես։ Eminem-ների շատերին այդպես էլ չհաջողվեց համոզել ժյուրիի անդամներին, մրցակցության դաշտը թողնելով ռուս եւ ամերիկացի այլ ռեփերներին։ Մեր հաջորդ մասնակիցը նմանակելու է ում։ The Game-ին։ The Game-ին։ Եթե ասեմ, որ The Game-ը ապրում է Glendale-ում, Selerustayt-ում, անկեղծ եմ ասում, մեր հարևանն է։ Բա ինչ հարևաններ ունեն։ The Game. Ռեփերի հեղինակությունը սկսվեց 2005 թվականից The Documentary առաջին ալբոմի հաջող դեբյուտից հետո։ Այդուհետ նա համարվում է West Coast Hip Hop-ի գլխավոր շարժիչ ուժը։ Նման ես։ Իմ կարծիքով այո։ Այս թաթուն, այլեք, նայեք, Game-ի մոտ կա այս թաթուն, նայեք, դաջված կա աչքի տակ։
Ձախ աչքի անկյունում արդյունքի կաթիլը ռեփերը դաջել է, ինչպես ինքն է խոստովանել։ Հիմարության պատճառով տհաճ իրավիճակում հայտնվելուց հետո աջ աչքի անկյունում թիթեր դաջվածքը խորհրդանշում է նոր կյանք։ Թիթերը այժմ թաքնվում է Լոս Անջելեսի տարբերանշանի ներքո։ Եվ գնացինք դո բոյզ right now blue you were sad ni blue գնացինք The dope boys in the building, this is a motherfucker, yeah. Coming forced after power's pop. The dope boys, what's up? The dope boys in the building, yeah. What's up? The dope boys, what's up? The dope boys, what's up? The dope boys in the building, yeah. What's up? The dope boys, what's up? The dope boys, what's up? My name is The Game. Hi, Game. Hi, Game. How are you? How are you? Succeed. Yeah, coming forced after power's pop. Black gear, four tools in the white socks, fin in my forehead. Draw me, go ahead. The brick in the pocket, that's put my money, your friend. Yeah, it's a new king of everything, and bitches don't say no me. I like the red and grins. Maybe saw pools to patrons. Maybe saw smile, put his health and cologne. Maybe saw white shit when I'm in the zone. And that's the thing. I'm going to go to the zone. I'm going to go to the zone. I'm going to go to the rocks like OG. Niggas in the top. Back, fuck Aston Martin, show me them a stove fed, get a jar. So I'm beginning to soldier, nigga, hold that the war is my grandma kitchen. Time cook, crack, the door boys in the building. Yeah, what's up? The door boys, what's up? The door boys, what's up? The door Stop. Boys in the building. Yeah, what's up? The door boys. Stop. Do minus chunej? Yes, sir. Risksim. Minus of. What's up, res? It's love, Coctina, him, I would do. Shut love, you're my minus over, huh? Yeah. Gangsta, gangsta. Մունաթը դուրս գալիս է։ Այդ մունաթը որտեղ ռեֆերներ մոտ միշտ կա։ Այսենց է պետք գալ այդ կոնկուրսին, էլի գոնե։ Come first up the power's pop. Black gear, four tools in the white socks. Fin in my forehead, draw me, go ahead. The brick in the pocket, that's poop. Now I'm a new girlfriend. Yeah, it's a new king of everything. The bitches don't say no me. I like the wedding rings. Maybe stop tools and patron. Maybe stop small birds, hitting colognes. Maybe stop. Ճիշտ ասած, այդ աչքերս փակեք, հասկանայի, որ սևամորթ է երկում. Բա, դա արդեն մեծ առավելություն։ Հա, շատ է. Անկամ այդ աները օ ասել սոմբադի ինչ որ դես միտեսակ դուրս եկավ, չգիտեմ։ Համաձայն եմ Դանիելյանի հետ, որ իսկապես փայլուն նմանակումներից մեկն է, այսինքն կերպարի մեջ մտնելը ռեփ կատարող Սևամորթ ռեփերի կերպարի մեջ շատ լավ է իր մտել։ Ես կարծում եմ, որ դա միայն նմանակման շնորհք չի, այլ նաև այն, որ դա նմանա մեր հայկական փուչի ռազմիրատն ասում ինչ են ասում, որ պապազում են ու ճշտի մասին խոսում են, դա բավական նման է։ Ճիշտը միատ է, հիվանդանում է չի մեռնում։ Նույն շերտի մշակույթն է եւ դրա համար դու շատ լավ կարողացար անել։ Մի հատ հարց տամ էլի, խալա թե իր այդ թաթուի նման փորձել եք նկարեք։ Չէ, դի արցունք է, այսինքն։ Հա, գիտեմ։ Շարժումները շատ նման էր, շատ-շատ նման էր, հետաքրքիր էր ու դու իսկապես կերպարով կարողացել ես The Game-ին ասկան նմանակել, ձայնի մեջ իհարկե իրանը շատ հաստ է, պարզ է։ Ինք տարիքով է, դեռ քո մոտ մի քանի տարի հետո կարող ես արդեն առանց սարքելու այդ ձայնով կարդալ ռեփ ապրես, շատ ողջունել էր քո այս լուրջ վերաբերմունքը։ Երեք հատ այո քեզ իմ կողմից։ Ես էլ ասում եմ քեզ այո։ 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 Շնորհակալություն։ Ունենք 4 այո։ Եվ The Game-ը անցնում է հաջորդ փուլ, շնորհավորում եմ ձեզ։ Մեծ առաջ անգամ որ մասնակցում եմ սենց նախագծերին, իհարկե հուզմուն կար մի քիչ։ Դե բայց որ արդեն սկսեցի այդ առանց մինուսի որ սկզբից կարդացի։ Որը շատ դժվար էր, իդե։ Հասը որ ասեցին էլի լավա քո օկտինա, այդ վաղ մի քիչ թեթևացա։ Ասեցի որ մինուսը վար։ Կարևոր է ժյուրի անգամ մեկ տենց բառը։ Արադ Բոյարչյան, 20 տարեկան, ապրում եմ Վեդի քաղաքում, նմանակելու եմ Ժորա Դիլբարյանին։
Եթե իմ անունը հեռուստաշոուի երկրորդ եթերաշրջանում Արարատ Բոյախչյանը մասնակցության հայտ չներկայացներ, շատերը, այդ թվում նաև ժյուրիի անդամները, այդպես էլ չէին իմանա Ժոր Դիլբարյան երգչին։ Այդ հանկերս քեզ ո՞նց ասում, դու լավ ես նմանակում։ Այո։ Այս աշխարհից խորթ է դառնում, սիրելն անգամ բարդ է թվում, չեմ հասկանում, միշտ է փոխվում, ինչ որ բանն այն չէ այս կյանքում։ Իմ անունն է Ժորա Դիլբարյան։ Երկում էիք մինչև հիմա, 20 տարեկան շատ առիթ ունեցած կլինեք, որտեղ։ Վեդի մշակույթի տանը։ Հա, իսկ պետք է ասեք քեֆի սեղանների շուրջ։ Ձեզ շատ են ասում կենացից առաջ երգել։ Այո։ Եվ ի՞նչ եք երգում այդ կենացների համար։ Առաջ թե հետո։ Կենացներից առաջ։ Առաջ են երգում թե հետո։ Հա, մինչև իրանք որոշեն կենացները, դու քաղցացրու այդ կենացը։ Այս աշխարհն ինձ խորթ է դառնում, սիրելն անգամ բարդ է թվում, չեմ հասկանում, ինչն է փոխվում, ինչ որ բանն այն չէ այս կյանքում, ուր նայում ես, սուտ ու կեղցիկ, սերը դարձրել է խաղալիք, իսկ ես այդպես չեմ ուզում, շտապիր, շտապիր, շտապիր սիրել, քանի պահը չես կորցրել, այն օրերն քեզ իմանա, մի թող ախսեր անցնի գնա, շտապիր, շտապիր, շտապիր սիրել, քանի պահը չես կորցրել, հետո այնքան ուշ կլինի, որ զղջ ասել բան չի փոխվի։ Ուտում ձեզ ոնց է թվում։ Տվյալ երգչին ճանաչում եք Ժորան։ Ինչ թե նմանություն կա։ Շտապիր, շտապիր, շտապիր սիրել, քանի պահը չես կորցրել, հետո այնքան ուշ կլինի, որ զղջ ասել բան չի փոխվի։ Ես մի քանի հարց ունեմ ուղղակի ձեզ։ Դուք իսկապես շատ լավ եք երգում և համոզված եմ, որ յուրաքանչյուր հարսանիքի սեղան ծաղկացնեք, անպայման չի Ժոր Դիլբարյանի անունով կամ ինքներդ եք երգել։ Դուք ընկերուհի ունեք։ Ոչ։ Ընկերուհի ունի։ Ոչ։ Տղա ունի։ Ես ինչ չի ասի։ Ոնց ասեմ, ինչ չի ասի։ Իսկ ուզենայք ունենալ։ Ասեք ոչ։ Ասեք եթե ունենալ։ Լավոր ոչ։ Ոչ։ Լավոր ոչ, հա։ Այդ էնստեղ։ Այսինքն ես կարծում եմ, որ որևէ ընկերուհի ունեք, որի համար կերգեիք, բան ասենք, այնտեղ ձեզ աղջիկները չեն խնդրում, որ դու երգեք իրանց համար։ Դե լինում են դեպքեր։ Լինում են դեպքեր։ Հաճիկով է երգում աղջիկների համար թե տղաների համար։ Դե բնականաբար աղջիկ։ Սերգեյ։ Դե ես երգելուց հաճույքով եմ երգում։ Ինչպես եք վերաբերվում։ Ինչպես եք վերաբերվում ինձ իմ հարաբերություններին ամուսնությունից առաջ։ Չեմ վերաբերվում։ Չեք վերաբերվում։ Օկեյ, շնորհակալություն։ Չեմ վերաբերվում։ Սերգեյ, լավ ոնց էր։ Բժշկական ինստիտուտի քննությունն ենք հանձնում։ Ուրեմն մի հատ փոքրիկ բան ես պետք է ասեմ։ Իմ կարծիքը բնավ կապ չունի, թե ես ինչպես եմ գնահատում ռաբիզը։ Ես համարում եմ, որ ռաբիզը բացառիկ մշակութային դեր ա ունեցել, երբ սովետական երկարվեստը ամբողջ կեղծ շինծու մարդ չկար, իսկ ռաբիզը միակ տեղն է, որտեղ հնարավոր է էմոցիա զգացմունք, մարդկային զգացմունք արտահայտել։ Ցավոք, այսօր միշտ չի, որ ռաբիզը կարողանում է բնական պարս պրիմիտիվ զգացմունքների արտահայտման վայր լինել։ Ո՞վ ասում է վիոլետին, գիտես։ Ես մի վայր կա։ Ուրեմն սպիտակի վիոլն է։ Հանգիստ։ Լսեք, դուք նմանակում եք բավական հաջող այդ երգչին, որտեղ ինքն էլ է քթի մեջ երգում, բայց տեսքով էլ նման չեք, ձայնն էլ նման չի, ուղղակի այդ քթի մեջ երգելու խասիատն ան նման։ Ես մի քիչ ուրիշ ես այնպես չի, որ այդ երգչի ինչ որ երգերին ծանոթ եմ եւ այլն, մի քիչ առաջ, այսինքն ծանոթացա, նման չէր, նման չէր եւ երեթե լավա, որ նման չէր։ Չէ, այդ մոմենտը հիմա ես էլ եմ քթի մեջ խոսում, ինքը նմանակում էր, դրա համար երևի քթի մեջ էր նմանակում։ Արարատ ջան, շնորհակալություն քեզ, որովհետեւ քո շնորհիվ, բացի անտրեներ, սաֆարներ եւ այլն, ես նաեւ իմացա ով է Ժոր Դիլբարյանը, եւ ես քեզ ասում եմ ոչ։
Շնորհակալություն։ Ժորժ Դիրբալյանից փող կուզես։ Չէ, ես դեռ հերիք չեմ իմ ոչով, դու պետք է սպասես։ Դեռ 3 ոչ կա, ոչ դի ասեմ։ Ես էլ եմ ասում ոչ։ Պատկերացրեք, որ այս անգամ ես էլ ասում եմ ոչ։ Օ։ Ասենց դենք պետք է հակառակվի։ Հիմա ինչպես միշտ ու ասի։ Արադ ջան, քանի որ դու ոչ մի ձև չես վերաբերվում ամուսնությունից առած սեռական հարաբերություններին, դրա համար ես քեզ ասում այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արադ ջան, վեդեցիներին բարևներ։ Անունն է Սերթանկյան։ Լիդեշիկ։ Մուդուրկա։ Ջասթին Բիբեր։ Էվենի Սենս։ Սիլվա Հակոբյան։ Ռիհաննա։ Շակիրա։ Միշո։ Գոհար Շաբազյան։ Հանա Մանտանա։ Դավաճած են ցարա։ Կանաչ կարմի շորերս սակել եմ, խոնջա պողջս դրել եմ, կապել եմ, ջան, կանաչ կարմի շորերս հակել եմ, դուք խախտում եք հեռուստաէթիկան, հեռուստադիտողները չեն կարող նայել ձեզ, պաշլիվոն, դուք խաշլիվոն, եպլաչ ռադմայա մայց, не смог твой сын понять, совсем элементарного, որ լավ խմածես լինում տենցալին։ Whenever you knock me down, I will let stay on the ground. Pick it up, pick it up, pick it up, pick it up, pop, pop. Չհուզվես հանկարծ, տղամարդես։ Բայց ես լուրջ եմ լացում։ Տարիքից եք Սերժ Թանկյան աշխատում։ Ահա որ նման ես դեմքը։ Մենք կանգնացրեցինք։ Բացի բոլորս։ Իմ անունն է Անդրեյա։ Մեզ կծավ, Անդրե ջան։ Անդրեն այստեղ է նստած։ Կփորձեմ նմանակ եմ իրան։ Ամեն ինչ նորմալ է, մի լարվիր։ Շատ-շատ մի ոտդ կոտրենք։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հələն ալցած հա։ Բոլորի հակով է կա էլի։ Դաժե Վիոլետ Գրիգորյանի համար։ Մենք սա կկտրենք երկե։ Այս դաժան կյանքը մեզ բաժանեց, օտարափերի հյուրը դարձրեց։ Մենք կործեցինք Ամետ Բարսեղյանին։ Վայ, շատ բաց նախատեսապաստում։ Ես Յանուշը ձեզ ещё меня в клубе килограмма денег просто ни к чему. Ուխ, լասա, լասա։ Դու թաքնված տարանդ ես, դու իմ անուններից չես։ Ես դիմում եմ հայերին, չգիտեմ ինչքան ա քեզ հասնում, ես սիրում եմ խորանալ, բայց չեմ արդամացնում։ Միլեն, իսկ կոշկներդ Ամերիկայից են։ Ինչ արժի։ Ինչ արժի։ $100։ Վա՜վ, երկիրա։ Բրուր, ինչ ասեմ։ Ուղղակի ես մի քիչ վախեցած էի։ Դու բոբոներն ես առաջի անգամ ավելի դու տեսա, բանը լեզուն ցուլ եմ տվել։ Չդիմացավ սիրտս։ Ես սիրում եմ միայն քեզ, հասկացի։ Էդ որտե՞ց երկու մեզ դու ես նվիրում այդ երկը։ Էլ ինչ կուզեք։ Էլ չեք խոսում, արդեն ձյաձյաները ասում են ինչ են ասում։ Ասլան նման չէի։ Ես Մարիամ Հակոբյան եմ, 18 տարեկան։ Այս նախագծում նմանակում եմ Նիկոլ Շարձինգերին, ինձ թվում է ես ընտրել եմ դժվար կերպար, որովհետև ինքը համալավ պարում և լավ երգում է։ Ինքը երևի իրան կհիշեք Բուսիկեի դոսի սոլիստքան է եղել։ Նիկոլ Շարձինգեր, ամերիկացի փոփ, R&B երգչուհի, պարուհի, երգերի հեղինակ, դերասանուհի, ֆոտոմոդել, առավել հայտնի է որպես The Pussycat Dolls խմբի մեներչուհի։ Ինքուրիկն է մասնակցել առաջին նախագծին, Miley Cyrus-ը զբաղեցրել է երկրորդ տեղը։
Եվ ես է իրան համուզել, որ ինքը գա, հիմա էլ ինքն է ինձ համուզել, որ ես գա։ Քույրիկս էլ այդ ենց կրպար ընտրել, երբ մենք պարող երկող քույրիկներ ենք։ Եվ ոնց ես գտնում, նման ես։ Այո։ Շատ իմ նենք, թող հեռուստայի տողը որոշի, կամերային։ Այն։ Ես ինչու եմ այմ, չի գիրեմ։ Իմ անունն է Նիկոլ Շերզինգեր։ Շատ արտիստիկ ես, անմիջապես երևաց, որ մտնում ես խաղի մեջ, հուսով եմ նույնքերպ նաև կերպարը կարողանաս ներկայացնել, համեցեք։ Ավետը ժպտում է, դա ասեմ հազվադեպ անում է, ավետը ժպիտով դիտում է ելույթը։ Համովությունը բեմում շատ կարևոր է, որը ձեր աղջիկա մոտ կա։ You like to please, yeah, I like it. Yeah, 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 yeah. Me like it. Me like the way when you would be coming. Yeah, yeah, you so good, you had me running. Me like the way when you go down, down. Never gonna let me go. Never gonna let me go. Never gonna let me go. Make some noise. Come here, baby, hey, be my baby. Be my baby, oh, oh, oh. Tell my baby, put your hands on my body. Hands on my body. Right there, keep it right there. I love you when you put it right there. Oh, oh, oh. Yeah, yeah. Oh, oh, oh. Գաղտնիք չի, որ Նիկոլը ավելի պարուհի է, քան երգչուհի, և այդ հետաքրքիր կերպարը դու կարողացար ստանալ մինիմումի մեջ երգելը և մաքսիմումի մեջ պարելը ամեն դեպքում, և շատ վստահ է իր բեմի վրա, շատ հետաքրքիր էր այդ կերպարը, չէ, վստահություն կար բեմի վրա, արտիստիզմ կար, պլաստիկա կար, որը որ հենց իր կերպարն է, որը որ պետք էր։ Կարծում եմ, որ ընթացքում ձայնի վրա պետք է աշխատես, որ ոչ թե Նիկոլի շատ հուզված տարբերակը լինես, որ Նիկոլին այսպես առավոտյան արթնացելն ասել են, դու Երևան տուրնե ունես, գիտես, և նա շատ հուզվել է, որտեղ չգիտեր։ Երևանը որտեղ է։ Հետո ճանաչեց և սիրեց։ Որպեսզի երգն էլ ավելի վստահ լինես, ամեն դեպքում հետաքրքիր էր, աչքի համար շատ հետաքրքիր էր վիզուալ։ Հակել ես մամայի սապոկները, ճծկակոշիկները, հա։ Ես մի անգամից նկատել ես հաստատ մամայի սապոկները։ Առաջ անգամ ակնկալվեք։ Բայց որտե՞ղ դիտի։ Ճիշտ ասում։ Ուրեմն պատկերացնեմ առաջին անգամ այդպես կանացի լուրջ
կոշիկների վրա կատարել նման բան բավական այդպես մեծ հմտություններ կպանջեն։ Ես շատ հավանեցի քո բեմական կերպարը, ես զգացի ոնց ես դու սիրում բեմը, հրաշալի կատարում էիր, իսկապես պլաստիկ, իսկապես արտիստիկ կերպարի մեջ մտել եւ իսկապես կարեւորա վոկալի վրա ավելի աշխատել։ Իսկապես հետարքիր էր, դու արտիստիկ էիր ամենայն դեպս, չգիտեմ վոկալի վրա կաշխատեն, չեն աշխատի, դա արդեն մեր ոնց որ ասում են վոկալիստների գործն է, բայց որպես կերպար բավականի գրավիչ ես, շնորհակալություն։ Սկսենք վճռել, ոնց ես կարծում։ Ո՞վ ես ուզում, շուրթերից ես առաջինը ուզում լսել, որևիցե առաջին ոչը հաղթական կամ ես դրական եմ։ Չէ, դու ասա։ Դու ասա, մենք ուզում ենք քո սրտով գնել։ Պապարյատկուս։ Այո, քեզ։ Ես Նիկոլին կերպարի համար ասում եմ այո։ Այո։ Լավ, որ ինձ անի չսկսեցիր։ Ես քեզ կասեմ ոչ։ Սերգեյի դեպքում մենք չենք զարմանում։ Շնորհավորում ենք քեզ։ Ապրես, ապրես շատ լավ ելույթը։ Ինչ ինձ թվա բոլորին հերոստայտոն, բոլորին եւ ժյուրի անդամներ, ես նշեցի Ավետը հազվադեպանը, որ ամբողջ երգը ժպտալով այսպես լսում էր եւ նաեւ ասեմ, որ երգը չընդհատեցին։ Դա էլ առաջին անգամ, որպես օրենք, ինչ որ միքս երգում են եւ ընդհատում են։ Եամենա կարևորը նշեց եւ Անդրեն եւ Վիոլետա։ Արտիստիկ ես, պլաստիկ ես եւ հմայիչ, ես էլ ավելացնեմ։ Ամենակարևոր բաները, որոնք շատ-շատ երկիշներ երկչույներ չունեն, իսկ դու ունես, դա արդեն մեծ առավելություն։ Ձեզ հաջողություն եմ ախտում։ Լավ եք, տեսնում ես։ Այսօր այսքանը, նմանակման տաղանդի բացահայտման աշխատանքները շարունակվում են առայժմ, հանդիպում։